վարչապետ, արտակարգ իրավիճակների աշխատակցի օրվա հանդիսավոր Շկերտի մասնակից ստորաբաժանումները շարված են։ Շկերտի հրամանատար հրկարարության տնօրեն գնդապետ Նահապետյան։ Արտակարգ իրավիճակների հարգելի աշխատողներ, ողջունում եմ ձեզ։ Շնորհավորում եմ ձեզ արտակարգ իրավիճակների աշխատակցի օրվա առիթով։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, արտակարգ իրավիճակների մեծարգո նախարար, կառավարության հարգելի անդամներ, պետական այրեր, արտակարգ իրավիճակների նախարարության աշխատակիցներ, արտակարգ իրավիճակների աշխատողներ, հարգելի փրկարարներ, շնորհավորում եմ ձեզ աշխատանքային այս կարևոր տոնի կապակցությամբ և ուզում եմ միանգամից ընդգծել, որ այս տարի, այսօրը մենք նշում ենք առանձնահատուկ պայմաններում, երբ մենք բոլորս ականատես եղանք հրշեջ փրկարարների հսկայածավալ աշխատանքի, որոնք նրանք իրականացրին և շարունակում են իրականացնել հանրապետության ողջ տարածքով։ Կարող ենք առանց չափազանցության արձանագրել, որ այս տարի փրկարար ծառայության աշխատողները, արտակարգ իրավիճակների աշխատողները, մեր հրշեջները իրենց անձնուրաց աշխատանքով կառավարել են այնպիսի ռիսկեր, որոնք կարող էին մեր երկիրը և ժողովրդին կանգնեցնել բավականին լուրջ աղետների առաջ։ Եվ ես ուզում եմ այսօրվա առիթով ևս մեկ անգամ շնորհակալություն հայտնել ձեզ բոլորիդ ձեր կատարած անձնուրաց աշխատանքի առիթով և ուզում եմ հույս, ցանկություն և համոզմունք հայտնել, որ առաջիկայում էլ այդ աշխատանքի մեջ կլինեք նույնքան նվիրված։ Այո, նոր ժամանակներում կապված կլիմայական փոփոխությունների հետ մենք արտակարգ իրավիճակների նոր մարտահրավերների առաջ ենք կանգնում և կառավարության օրակարգում արտակարգ իրավիճակներին արդյունավետ հակազդելու, արտակարգ իրավիճակները արդյունավետ կառավարելու հարցը պիտի լինի մշտական ուշադրության կենտրոնում։ Կառավարությունը առանձնահատուկ ուշադրություն պիտի դարձնի այո արտակարգ իրավիճակների աշխատողների սոցիալական պաշտպանվածության և երաշխիքների խնդրին։ Մենք պետք է առանձնահատուկ ուշադրություն դարձնենք արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության տեխնիկական հագեցվածության խնդրին։ Եվ այս առումով իհարկե մենք պետք է նույնքան մեծ ուշադրություն դարձնենք արտակարգ իրավիճակների նկատմամբ մեր քաղաքացիների իրազեկվածության աստիճանի բարձրացմանը։ Եվ ինչքան էլ մենք արձանագրենք, որ այո, կլիմայական փոփոխությունները ռիսկերը արտակարգ իրավիճակների մեծացնում են, միևնույն ժամանակ պետք է արձանագրենք, որ այդ ռիսկերը դառնում են կոնկրետ մարտահրավերներ
բացառապես մարդկային գործոնի բերումով եւ այս առումով կարծում եմ արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության կարևոր առաքելություններից մեկը պետք է լինի հանրության շրջանում իրազեկվածության բարձրացումը, որպեսզի յուրաքանչյուր քաղաքացի կարողանա միջև վերջ եւ ամբողջությամբ գնահատել թե գիտակցել թե իր առաջին հայացքից անմեղ թվացող պահվածքը ինչպիսի ծանր հետևանքներ կարող է ունենալ եւ մենք առավել մեծ ռեսուրսներ եւ ժամանակ պիտի ծախսենք այս խնդրի լուծման համար, որովհետեւ կանխարգելման աշխատանքները իրականացնելը միշտ էլ ավելի արդյունավետ են, ավելի պակաս ծախսատար եւ ավելի կարեւոր։ Սիրելի փրկարարներ, արտակարգ իրավիճակների հարգելի աշխատողներ, շատ կարևոր է ընդգծել, որ ծառայության դերը ամեն օրվա հետ մեծանում է նաև առօրյա կյանքում, որովհետև ցավոք մեր երկրում բազմաթիվ ավտովթարներ են տեղի ունենում, կենցաղային բազմաթիվ իրավիճակներ են տեղի ունենում, որտեղ քաղաքացիները դիմում են փրկարարների օգնությանը։ Եվ շատ կարևոր է արձանագրել, որ այս ողջ տարիների ընթացքում փրկարար ծառայության վարկանիշը, վստահելիության մակարդակը հանրության շրջանում գնալով անընդհատ ու անընդհատ մեծացել է։ Եվ սա կարծում եմ ձեր կատարած աշխատանքի ամենակարևոր գնահատականն է։ Եվ պետք է արձանագրել, որ քաղաքացիների հանրության վստահությունը այն ամենակարևոր արժեքն է, որը ձեռք բերելը չափազանց դժվար է եւ կորցնելը չափազանց հեշտ։ Այս առումով ես համոզված եմ, որ դուք բոլորդ կշարունակեք ձեր նվիրական ծառայությունը Հայաստանի Հանրապետությանը եւ նրա ժողովրդի։ Եվս մեկ անգամ թույլ տվեք բոլորից շնորհավորել արտակարգ իրավիճակների աշխատողի օրվա առիթով, եւս մեկ անգամ թույլ տվեք ձեզ շնորհակալություն հայտնել ձեր կատարած աշխատանքի համար եւ առանձնահատուկ ընդգծել այս տարի հրդեհաշիջման աշխատանքներում ձեր ցուցաբերած բացառիկ եւ առանձնակի նվիրվածությունը։ Շնորհակալություն եմ հայտնում բարի անփորձանք եւ արդյունավետ ծառայություն մաղթում ձեզ, սիրելի փրկարարներ, արտակարգ իրավիճակների սիրելի աշխատողներ, շնորհակալ եմ։ Մեծարգով պարոն վարչապետ, հարգելի ներկաներ, արտակարգ իրավիճակների աշխատողի օրվա արդի ծառայության ընթացքում ցուցաբերած խիզախության եւ նվիրումի համար Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության մի խումբ աշխատողներ պարգևատրվել են պետական պարգևներով եւ Հանրապետության վարչապետի հուշամեդալով։ Հայրենիքին մատուցած ծառայությունների համար երկրորդ աստիճանի մեդալով պարգևատրվել են Արտակ Նահապետյանը, արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության տնօրեն, փրկարար ծառայության գնդապետ։ Սերով Գաբրելյանը, արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության Լոռու մարզային փրկարարական վարչության պետ, փրկարարական ծառայության գնդապետ։ Հրատագիտության մեդալով պարգևատրվել է Գյորգի Մխիթարյանը, արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության փրկարար ուժերի վարչության հատուկ նշանակության փրկարարական աշխատանքների իրականացման կենտրոնի փրկարարական ջոկատի Լեռնա փրկարար, փրկարարական ծառայության ավագ ենթասպա։ Բարեխիղճ եւ արդյունավետ աշխատանքի համար Հայաստանի Հանրապետության վարչապետի հուշամեդալով պարգևատրվել են Արթուր Մարդանյանը,
Արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնի Արտակարգ իրավիճակների արձագանքման բաժնի հրահանգիչ, Արտակարգ իրավիճակների արձագանքման խմբի պետի տեղակալ, փրկարարական ծառայության կապիտան։ Վահե Մելքոնյանը, Արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության Գեղարքունիքի մարզային փրկարարական վարչության հատուկ ջրափրկարարական ջոկատի հատուկ ջրափրկարարական սարքավորների վերանորոգման արեստանոցի վարիչ։